ֆիզիոլոգիական պահանջները, որ մենք ամենաշատ ունենք, մեր մարմինը պահանջում ա դա։ Առանց դրա մենք չենք ապրի։ Առանց ինչի մենք չենք կարող ապրել։ Ջրի, առանց ջրի, առանց օդի, առանց ուտելիքի։ Այսինքն մենք առանց արևի, առանց արևի, առանց արևի օքսիգենի։ Այո, այսինքն մենք ամենաշատ ապրում ենք։ Ապրեք, ապրեք։ Ահա մենք ամենաշատը ունենք ֆիզիոլոգիական պահանջմունքներ։ Դրանք ուտելու, խմելու, շնչելու պահանջմունքներն են։ Այսինքն եթե մենք գնում ենք խանութ, հաց ենք առնում, այդ մեր ֆիզիոլոգիական պահանջմունքն է, չէ՞, բավարարում։ Ու այն մարդիկ, ովքեր հաց են արտադրում, մեզ անընդհատ ասում են՝ հաց առեք, որ ապրեք, հաց առեք, որ լավ լինեք, հաց առեք, որ դա ամեն օր պարտադիր է։ Օրինակ, այն ինչ ապրանքներ են ֆիզիոլոգիական պահանջմունքներ բավարարում, եկեք տեսնանք։ Հա, ի՞նչ ապրանք արտադրողներն են։ Օրինակ, կաց, մածուն, մի, չէ՞, նրանք բոլորը մեզ անհրաժեշտ են, որ մենք ապրենք։ Մի ապրեք։ Հաջորդը գիտեք, որ պահանջմունքներն են, երեխեք, որ լավ, կերանք ունեցիք, մեզ ի՞նչ ա պետք։ Մեզ անվտանգություն ա պետք։ Օրինակ, միսը մարդու իրավացում ա պետք։ Այո։ Անվտանգ զգալու համար մեզ ի՞նչ ա պետք։ Մեզ տուն ա պետք, չէ՞։ Հնադարյան մարդիկ առաջ դրսում էին ապրում։ Հա, իրանք դրա հարցը է, դիազորներն են։ Հա, այո, ապրեք։ Այսինքն եթե առաջ հնադարյան մարդիկ սկզբից գնում էին, չէ՞, կենդանիներ էին սպանում ուտում, միք էին հավաքում ուտում, առաջ իրանց պահանջմունքը բավարարեցին, երկրորդ պահանջմունքը ի՞նչն է, որ իրանք անվտանգ լինեն, որովհետև մենք կենդանի չգար իրանց ուտեն։ Եկին իրանք սկսեցին տուն սարքել, այդ բաներում, քարանձավներում, սկսեցին ապրել ու ունեցին Yeah.
ես խոսամ դուք լսեք, դու դու չես լսում ինձ։ Լավ չի, չէ՞։ Ինքն արտահայտման կանաչմունքը բավարարելու համար մենք պետք է լինենք շատ կիրթեր, հե։ Պետք է լիքը կարդալ, լիքը սովորենք, որ լիքը գիտելիքներ ունենա։ Որ կարող են արդեն շատ մոտակերպ ունենալ։ Հաճելի լինենք այո միջավայրում, մեզ հետ զրուցելը հաճելի լինի, մեզ հետ շփվելը հետաքրքիր լինի, մեզ հետ կարողանան լիքը թեմաներից քննարկել, մեզ հետ ինչ-որ բան սովորեն մեր ընկերները։ Չէ՞ դուք օրինակ ոչ մի լավ բան եք սովորում իսկ մեր ձեր ընկերների հետ։ Մենք ինչ-որ մեկը դինոզավրների մասին հետաքրքիր ինֆորմացիա ունի, չէ՞ գալի ձեր ընկերների մոտ։ Ասում եք։ Այո։
հերախոսային գովազդներ։ Ես խաղ ես խաղ գովազդ։ Խաղերվածների մեջ են ցույց տալիս։ Ուրեմն մեր շրջապատում եք ամեն օր բիքլիցը գովազդներ։ Համար